Դատարանն արձանագրում է, որ անցում է կատարվել։ Չունեմ, ես հայտարարում եմ։ Ասեք, ասեք։ Պատվարժան դատարան, ես կարող եմ մի բան ասել, որ 2007 թվականի մահափորձից հետո, ուրեմն մենք, ես անձամբ եւ իմ ընտանիքը ենթարկվում են նմանատիպ բռնումների եւ նայում եք, որ ասենք իմ տղայիս հետ կապված մի քանի անգամ ուրեմն բանտարկել են, հետո դրանից հետո պահել են 6 ամիս, 5 ամիս, 7 ամիս, հետո փաստերի հետ կապված արդարացրել են, ինձ հետ կապված մոտավորապես մի հարյուրավոր գործեր են ստեղծել, եւ վերջը, որ եկանք հասանք այս վերջի ընտրությունները, դրանից առաջ մի քանի տասնյակ մարդիկ այդ կառույցներից ուրեմն ասում էին, որ քեզ չեն թողնելու, որ դուք աշխատեք, բռնումներ, մասկեկով հարձակվել, գետին պառկեցնել, եւ այս վերջի անգամ էլ, երբ որ ես ուզում էի, որ 4,85 միլիարդ դրամ քաղաքից հավաքում են եւ 4 միլիարդ դոտացիա տալիս են Գյումրի քաղաքապետարանին, դատի պիտի տայինք, մնացել էր մեկ շաբաթ, ուրեմն դրանից առաջ այս շոուն կազմակերպվեց, եւ այս ամեն ինչը քաղաքական պատվեր է, եւ ուղղակի մի բան եմ ուզում ասել։ Այն քննիչները, այն դատախազները, ովքեր օրենքից դուրս, զանգով հանկարծ, ուրեմն գործունեություն են ծավալելու, պատգամավորներն էլ այստեղ են եւ հանրությունն էլ լսում է, ուրեմն մինչեւ վերջ պատասխան են տալու, ինչքան էլ ուզում է այս կառավարությունը փոփոխվի, չփոփոխվի, անպայման մինչեւ վերջ պատասխան են տալու։ Շնորհակալություն, այսքան բան։